Արտակի օրգանների դերն ընդունած սննդանյութերը ենթարկել մեխանիկական եւ քիմիական մշակման, այնուհետեւ մշակված նյութերը ներծծման, իսկ չմարսվածները արտաթորել որպես կղանք։ Հատկապես գայունը երեխաների մարսողական համակարգի օրգանները, երեխայի ստամոքսի միկրոֆլորան կախված է նրա կերած ուտելիքից։ Այդ պատճառով պետք է գիտակցել, ինչ ենք տալիս մեր երեխաներին ուտելու։ Սննդի հետևանքով առաջացած խնդիրների մասին կխոսենք մանկաբույժ Էրնեստ Տալայանի հետ, ով հիմա մեր տաղավարում է։ Բարև ձեզ, բժիշկ։ Բարև ձեզ։ Բժիշկա, ուզում եմ նախ խոսենք կրծքով կերակրումից անցում դեպի հավելյալ սնունդ։ Երբ պետք է կազմակերպել սա։ Ուրեմն ասեմ, նայած, եթե կրծքով կերակրում է, ապա ըստ ոզի տվյալների միջև 6 ամսական երեխաները կարող են բացառապես կրծքով կերակրվել։ 6 ամսականից նոր արդեն հավելած սնուցումա սկսվում։ Եթե երեխան արհեստական սնուցման վրա է, ապա 4-ից 4.5 ամսականում, եւ եթե խառը սնուցման վրա է, ապա մոտավորապես 5 ամսական հասակում կարող է կանցնել հավելյալ սնուցման։ Նո ինչն է կարևոր հավելյալ սնուցման մեջ, դա հիմնականում պետք է սկսել բանջարեղենային պյուրեներից, այնուհետեւ մրգային պյուրեներից եւ միակոմպոնենտ կաշաններից տարբեր, պատրաստի կամ, ասենք, մայրիկների կողմից պատրաստվող։ Այս շրջանը մի փոքր բարդ է նրանով, որ երեխայի ստամոքսը այլ անծանոթ սնունդ է ընդունում եւ մայրիկների համար էլ է բարդ, քանի որ նրանք ամենը լավ մանրացնում են, հետո տալիս բալիկին։ Երբ արդեն փոքրիկ ատամներ է ունենում, այս սովորությունը մայրիկների մոտ շարունակվում է։ Արդյոք սա ճիշտ մոտեցում է։ Ոչ, դա ճիշտ մոտեցում չի։ Ընդհանրապես, երբ որ սկսում ենք հավելյալ սնուցումը, ապա ինչ տալիս ենք փոքր չափաբաժիններով, ամիկ տալից սկսում ենք կամաց-կամաց ավելացնելով, հա։ Հետո երբ որ երեխայի մարսողությունը նորմալ է, այսինքն նորմալ դուրս է գնում, ալերգիկ ռեակցիաներ չկա, ապա կամաց-կամաց ավելացնում եք իրան։ Ну, ատամները դուրս գալու հետ միասին մոտավորապես 8-9 ամսական հասակում արդեն կամաց-կամաց բլենդերով, այսպես ասած, որ խփում են, շատ են մանրացնում, դրա կարիքը չկա, կամաց-կամաց կարելի թեկուս պատարակով ճզմել, մանր, դրանից հետո տալ։ Դա ճիշտ չի, որովհետև հետագայում, այսինքն այդ կլման ռեֆլեքսն ախանգարում, դա սխալ է։ Պետք է կամաց-կամաց, այսինքն երեխայի տարիքի հետ միած միաժամանակ սնունդը տալ ոչ մանրացված վիճակում։ Հակառակ երևույթը եւս կա, երբ շտապում են ու ավելի շուտ են սկսում մեծ-մեծ կտորներով կերակրել։ Այդ վնասում է այս դեպքում ստամոքսը։ Դա միանշանակ դա սխալ է, որ դեպի սնունդը չի կարելի տալ այդ տարիքում, որովհետև մարսողությունը երեխաների մոտ, այսինքն 6-7 ամսական կրծքի հասակի երեխաների մոտ իրանք վիճակի չեմ ասել այդ ցնունդը։ Բժիշկ, բավականին հարցեր ունենք հեռուստադիտողների կողմից, սկսենք, ինչից է երեխաների մոտ դիսբակտերիոզ առաջանում, հիվանդություն է սա եւ որոնք են բուժման տարբերակները, մարդան է հարցնում։ Կոնկրետ դիսբակտերիոզ կոչեցյալը ես չեմ ընդունում ոչ որպես դիագնոզ եւ այդ անալիզը դիսբակտերիոզը ես եւս չեմ ընդունում, որովհետեւ դա, գիտեք ինչ առումով, դա սխալ անալիզ է, որովհետև ինքը ցույց չտալի հաստ աղումի, ընդհանրապես բարակ եւ հաստ աղիների միկրոֆլորան։ Հա, ինքը ընդհանրապես վերջի չափաբաժնի միկրոֆլորան է ցույց տալիս, որպեսզի ճիշտ իմանաս միկրոֆլորան, այսինքն կոլոնոսկոպով, որ բացարձակական հնար է, պետքա ամեն հատվածից դու, այսինքն կղանքի փոքր կտոր վերցնես, դրանից հետո որոշես, դա ճիշտ կլինի։ Եվ որպես դիսբակտերիոզ այդ հիվանդություն ինքը գոյություն չունի, կա SRK կոչեցյալը, սինդրոմ ռազդրաժոնի կիշկի, հա, որը հիվանդություն չէ, այլ ֆունկցիոնալ վիճակ է, եւ ճիշտ սննդակարգից ինքը կարգավորում է, եւ ինչ որ դեղորայք է, դեղորայք, այսինքն ներմուծել կոնկրետ ես իմ փորձից ելնելով, հա, ես այդ լինեքսը եւ այդ կարգի ամեն ինչը չեմ նշանակում, գտնելով որ դա անիմաստ է բացարձակ։ Շատ լավ։ Հաջորդ հարցը, ինչ նշանների դեպքում կասկածել, որ երեխայի մոտ թունավորում է եւ որը պիտի լինի մայրիկի առաջին քայլը։ Ну թունավորման ժամանակ ինչ ալնում, հա, այսինքն սուր գաստրիտներ կամ գաստրոինտերիտների ժամանակ փսխում, հա, որը բավական լուրջ նշան է, հա, ջրիկ անկայուն կղանք, ջերմության բարձրացում կարող է լինել։ Ну այդ ժամանակ տակտիկան ո՞րն է։ Ну եթե ծանր է երեխայի վիճակը, այսինքն երեխան թուլացած, անընդհատ փսխում է, ջուրը խմում է, հետ է տալիս, եւ այսինքն կղանքի միջոցով ավորվա մեջ բազմակի անգամ դուրս է գնում, ապա այդ ժամանակ միանշանակ հիվանդանոցային բուժում, եթե թեթև ձևեր է ջրազրկման, ապա պետքա ռեգիդրոն կամ հեղուկներ են խմացնում քիչ չափաբաժիններով։ Եթե դրա ֆոնի վրա, այսինքն մեր մոտ այդ հետ տալը բանը վերջանում է, այսինքն երեխան խմում է եւ ջուրը պահում է, ապա կարելի է տան պայմաններում
Եթե, ասենք, բուժման ֆոնի վրա, ասենք, դուրս ենք տալիս ենք երեխան փսխումը շարունակում, միանշանակ դա հիվանդանոցային պայմաններում պետք է բուժումը կատարվի։ Այդ ընթացքում ինչ որ ուտելու բան, բնական դիետան պահպանելով, ասենք, օրինակ, մենք խորհուրդ ենք տալիս ոչ կատնային դիետա, ասենք, բոլոր կատնային մտնելները դուրս է գալիս, շիլաներ ենք տալիս, ասենք, բանջարեղենային եւ մրգային պյուրեներ, հա, այնել նույն ձևի քիչ չափաբաժիններով։ Շատ լավ, բժիշկ, ունենք տեսահարց, առաջարկում եմ դիտենք այն։ Խնդրեմ։ Երեխաները վեր շագալած շատ օնոտում, կարողած ամոքսեն վնաստա։ Խնդրեմ։ Հա, շոկոլադը ընդհանրապես սենց ասեմ ձեզ, հա, ալերգիկ, ասենք, գաստրիտներ, որոնք երեխաների մոտ տարածված են, հա, շոկոլադի ուտելու ժամանակ բնականաբար էոզինոֆիլային գաստրիտը դրա հավանականությունը ավելի մեծանում է, եւ բացի դրանից ինքը նաեւ փորկապության առաջացնելու հատկություն ունի, կակաոյի սարքած բոլոր սննդամթերքները իրենք փորկապություն են առաջացնում։ Եվ շոկոլադը մեծ քան եւ ախորժակ է բնականաբար փակում, եւ դրա համար շոկոլադը մեծ քանակությամբ բնականաբար չի կարելի։ Որ տարիքի, միջե որ տարիքը չի կարելի խստիվ։ Դե ընդհանրապես միջե 1-1.5 տարեկան բնականաբար պետք չտալ շոկոլադ, հետո կարելի է քիչ չափաբաժիններով տալ, որպես խրախուսում երեխան։ Բժիշկ, այ գաստրիտներից խոսեցիք, մեծ են մեզ մոտ երեխաների թիվը, ովքեր տարապում են այս հիվանդությամբ։ Ընդհանրապես ինքը բավականին տարածված հիվանդություն է, եւ 1 տարեկանից բարձր երեխաների մոտ, ասենք հիվանդության կառուցվածքում ընդհանրապես 55% դա քրոնիկական գաստրոդուոդենիտներ են տարբեր տեսակի։ Ընդ որում հիվանդությունը հիմնականում արտահայտվում է 7-ից 14 տարեկան երեխաների մոտ, բայց վերջի տարիներից միտում կա բոլոր տարիքային խմբերում ավելացման այդ հիվանդության։ Եվ ո՞րն է պատճառը։ Աղջիկների մոտ մոտավորապես 1.5 անգամ ավելի բարձր է հավանականությունը, ավելի շատ են հիվանդանում, քան տղաները։ Ինչու՞։ Ինչի՞ է դա պայմանավորված։ Ստատիստիկան է դենց, ստատիստիկորեն դենց է գալիս։ Եվ ո՞րն է գաստրիտների առաջացման այդ պատճառը, այդ աճը, ինչի՞ է դա պայմանավորված։ Ну, պատճառները իհարկե բազմազան են, հա, մի քանիսի մասին խոսանք, դա հիմնականում դա արդեն Helicobacter pylori միկրոբն է, որը բնակվում է միայն ստամոքսում, հա, եւ հիմնական երեխաների մոտ գաստրոդուոդենիտների քրոնիկ առաջացման պատճառների առաջի տեղում նա է գտնվում։ Եվ երեխաներում այդ հաճախ լինում է, որ ասեցի, ալերգիկ գաստրիտները, դրանք էոզինոֆիլային լիմֆոցիտար գաստրիտներն են։ Ուրեմն Helicobacter-ն է մեզ դեր խաղում, ժառանգական նախատրամադրվածությունը, տարբեր ինֆեկցիաներով հիվանդացությունը տարիքում, ասենք, տարբեր ստամոքսային տրակտի, ասենք, սուր վիճակները, որոնք կարող են հետագայում բերել գաստրիտների, եւ բնականաբար դիետան, ճիշտ սխալ, то есть սնվելը եւ ռեժիմը, ասենք, երբ որ ճիշտ չեն պահպանում ռեժիմը։ Այսինքն ուտում են ապխտած, համեմված տարբեր բինց սննդամթերքներ, երեխաները հաճախակի ուշանալու ժամանակ, ասենք, առանց նորմալ ծամելու սնունդը կուլ են տալիս, որը պատճառը գաստրոդուոդենիտների առաջացման։ Ահա։ Հարց ունենք, կարելի է երեխաներին պահածոյացված սնունդ տալ։ Պահածոյացված սնունդը իհարկե կոնկրետ ես իմ երեխային կխուսափեի տալ, իրավիճակը մեծ տարիքում։ Ինչ վերաբերում է երբ բոտուլիզմի համար եք հարցնում, ական սննդամթերք, այս կուզենայի մի բան ճշտ նշեի այդտեղ, ասենք, միջև 3 տարեկան մենք ինչի համար մեղր չենք ուզում տանք երեխան։ Դա ոչ միայն ալերգիայի պատճառով, այլ նաև որ միջև 3 տարեկան երեխաների մոտ, ասենք, ստամոքսահղիկային տրակտը նորմալ զարգացած չէ, թթվայնությունը ցածր է, եւ բոտուլիզմը կարող է մեղրի մեջ լինել, բոտուլիզմի սպորը։ Եվ իրանք կարող են առաջացնել, եւ հիմնական միջև 3 տարեկաների երեխաների մեղր չտալու պատճառը ինքնին բոտուլոտոքսինն է։ Այ հատկապես այն ընտանիքներում, որտեղ տատիկներ կան, պնդում են, որ երեխային տվեք ամեն ինչ, թող մանկուց սովորի, որ հետագայում եւ ալերգիկ չլինի, եւ առհասարակ երեխան ամեն ինչ փորձի։ Այդ որպես բժիշկ, խորհրդի կարգով, գուցե հորդորի կարգով, ինչ կասեք։ Ну, ես խորհուրդ չեմ տա բնականաբար ամեն ինչ տալ։ Հա, տարիքը կգա, կյանքը դեմն ամեն ինչ կամաս-կամաս գուտի, վրազելու բան չկա ստեղ։ Ամեն ինչը իր ժամանակ ունի եւ քիչ-քիչ պետք է մցնել է ցնտամթերքը։ Կերակրափողի եւ ստամոքսի հիվանդությունների ժամանակ ինչպես պետք է կերակրել երեխային։ Դա էլ է կարևոր հարցերից մեկը։ Ну, կերակրափողի հիվանդությունների ժամանակ հիմնականում դա գաստրոէսոֆագիալ ռեֆլուքսային հիվանդությունը եւ տարբեր էզոֆագիտներն են։ Դրանց ժամանակ ուրեմն ի՞նչ է կատարում։ Ստամոքսի պարունակությունը բարձանում է դեպի վերև, եւ հաշվի առնելով որ դեք pH-ները
թթվահիմնային միջավայրը տարբեր է, ապա ստամոքսահյութը, որի մեջ թթվային միջավայրը բարձր է, նա այրում է կերակրափողը եւ առաջացնում է տարբեր տեսակի բորբոքումներ, հա։ Այդ ժամանակ ի՞նչն է կարևոր, հա։ Կարևոր է այնպիսի սնունդ տալ, որը չի խթանում, հա, թթվի արտադրության, դա ալկոհոլ, նիկոտին, կոֆեին, տանին եւ պղպեղն է։ Ну, բնականաբար, ինչ սնունդ որ տալիս ենք փոքր չափաբաժիններով, այսինքն օրվա մեջ մինիմում 4-ից 5 անգամ պետք է երեխան սնվի ու քիչ-քիչ քանակությամբ, հա։ Ընդհանրապես ջուր խմելը սննդի ժամանակ, այսինքն ուտելու ժամանակ չպետք է լինի, այսինքն ջուրը տալիս ենք մի ժամ հետո կամ մի ժամ առաջ, նույնն էլ մրգերը 2 ժամ առաջ կամ հետո։ Ամիջապես քնելուց հետո մենք իրավունք ունենք պարկել եւ վերջի այսպես ասած ընթրիքը մոտավորապես քնելուց 3 ժամ առաջ։ Եվ պարկած ժամանակ որոշակի անկյուն ենք մենք տալիս, հա։ Իմաստը որն է դրա, որ ստամոքսի, այսինքն ստամոքսահյութը իր պարունակությամբ չբարձանա դեպի կերակրափող։ Այսինքն ստամոքսը պետք է միշտ լինի կիսադատարկ վիճակում, որպեսզի եւ ստամոքսի պատը չայրվի եւ դեպի վերև ռեֆլյուքս չլինի եւ կերակրափողը բան չմնասվի։ Հա, բժիշկ, հիվանդ երեխայի դեպքում հասկանալի է, եթե երեխան առողջ է, քնելուց որքան ժամանակ առաջ պետք է տալ նրա, այսպես ասած, վերջին սնունդը։ Մոտ մի 3 ժամ առաջ։ Դա ճիշտ, այսպես ասած, եւ դիետայի կողմը ճիշտ, եւ իրա որպես իրա մոտ ռեժիմ դառնա։ Այսինքն ամենաթեթև նույնիսկ մրգերը, նույնիսկ թեկուզ մածուն տալը քնելուց մոտ 2-3 ժամ առաջ ինքը չպետք է սնվի։ Շատ լավ։ Հաջորդ հարցը։ Դպրոցներում գործող ճաշարանները շատ հաճախ դուրս են մնում վերահսկողությունից ու վաճառում են տարբեր տիպի սենդվիչներ, որոնք մայոնեզ, կետչուպ են պարունակում կամ ձեթում տապակած կարկանդակներ են վաճառում։ Կարելի է երեխաներին նման սնունդ այնել ամեն օր։ Ցավալի հարց է։ Ոչ, բնականաբար ոչ, սնունդը պետք է լինի, այսինքն հիմա գաստրիտների բուժման մեջ սնունդ կոչեցյալ, այսինքն դիետա կոչեցյալ արդեն հին անցյալում է, հա։ Պետք է տալ տնական նորմալ սնունդ։ Ան բնականա դրանք այդ սենդվիչները, տարբեր պահածոյացված այդ մայոնեզները կեչպտակ վնասակար ազդեցությունն ունեն եւ բացարձակ պետք չի դրանք տալ։ Բժիշկ, գաստրիտների առաջացման պատճառ կարող են դառնալ նաեւ այն սուխարիկները, որոնք վաճառվում են տարբեր համեմունքներով համեմված։ Միանշանակ հենց իրանք էլ պատճառներից մեկն են։ Տարբեր ապխտված, համեմված, սուր կծու այդ սննդամթերքը գաստրիտի պատճառ է։ Մեր մոտ հայերիս մոտ էլ դա այսպես ասած լավ է դրված, ասենք մենք կծու շատ ենք ուտում եւ բնականաբար մեր մոտ բավականին տարածված է գաստրոդուոդենիտը։ Շատ լավ։ Փոքրիկս 2 տարեկան է, կուզենայի իմանալ, ինչ մթերք չի կարելի դեռ տալ նրան։ Թարպես 1 տարեկանից բարձր երեխաները պետքա ընդհանուր սեղանից օգտվեն, բայց բնականաբար առաջնայինը մայրը պետք է իմանա։ Ենթադրենք, եթե ինքը ցիտրուսից ալերգիա ունի կամ շոկոլադից ալերգիա ունի, բնականաբար ինքը պետք է իմանա դա եւ չտա։ Մի անգամ տվելա, դուրս է տվել, բնականաբար ինքը պետք է այսպես ասած ալերգիկ սննդից խուսափի։ Իսկ եթե ասում են, եթե ուտի իմունիտետը ձեռք կբերի այսպես ասած այս սննդի հանդեպ։ Չկա։ Ամեն անգամ, եթե երեխան ալերգիա ունի, ամեն անգամ ինքը ավելի ցայտուն ռեակցիա կարող է տալ։ Եվ բնականաբար, եթե իմանում ես, որ այսինքն այս կամ այն սնդամթերքից ինքը ունի ալերգիա, բնականաբար պետք է խուսափել, էլիմինացիոն դիետա, то есть ամբողջությամբ հանգում է իր սնդակարգից։ Իսկ դա հաղթահարելու ինչ որ տարբերակ չկա, թե ալերգիկ երեխան ամբողջ կյանքում կմնա ալերգիկ։ Ну, առաջնային պետք է իմանանք ինչ ցա ալերգիան, չէ՞։ Սնդային ալերգիային։ Սնդային, ու պետք է իմանանք, եթե ենթադրենք ցիտրուսից ինքը ալերգիա չունի, ինչ պետք է ցիտրուսից ինքը հետ մնա։ Չնայած ասում եք, որ ցիտրուսը դա ալերգիկ է, բայց ցիտրուսից ինքը հետ չպետք մնա։ Ենթադրենք ունի ալերգիան այս սնդամթերքի նկատմամբ, այդ սնդամթերքը պետք է դուրս անել։ Պարզ է, նորմայից ավել քաշ ունի երեխաս, Արմինեն է հարցնում, ինչպես պայքարեմ դրա դեմ, որ սննդատեսակը բացառեմ կերակրացանկից։ Դա բավականին բարդ հարց է, հա։ Նախ առաջներ պետքա հետազոտել երեխային, տեսնել քաշը, որովհետև բազմազան են պատճառները, պարզապես բազմազան են։ Դա մալաբսորպցիայի հիմնական համախտանիշն է, հա, երբ որ որևէ սննդամթերք չի մարսում, այդ նույն ալերգիաների ժամանակ, որ ասեցի, հա, որի ժամանակ փսխում է լինում, այսինքն քաշը նորմալ չեն ավելացնում երեխաները, պետք է պատճառը առաջնայեր դիմանը, որը ամենաբարդ բանն է։ Պատճառը իմանալուն պես, ասենք եթե մալաբսորպցիայի համախտանիշը, այլ այդ սնդամթերքը բնականաբար
հանում ենք եւ տալիս ենք, ասենք փոխարինող սննամթերքը։ Իսկ եթե ոչ մի ախտանշան չկա, պարզապես երեխան սիրում է ուտել, շատ է ուտում ու քաշը ավելին է, քան պիտի լինի։ Դա ճարպակալման հետագա խնդիր է առաջանում։ Ամեն ինչը պետքա չափի մեջ լինի։ Հուսանք օգնեցինք մայրիկին։ Բժիշկ, որն է մայրիկներից մոտ տարածված ընկերակրման հետ կապված ամենամեծ սխալը։ Կարծում եմ բոլորս էլ մեր երեխաներին քիչ թե շատ երես ենք տալիս ու տալիս ենք այն, ինչը չենք ուզում տալ։ Թեկուս կոնֆետները, թեկուս քաղցրավենիքը, այ որպես բժիշկ ինչ խորհուրդ կտաք մայրիկներին։ Ես նորից ասեմ, անորից կրկնվեմ երևի, որ ամեն մի սննդամթերք իր ժամանակը շրջանում ունի, պետք չի վռազել, այսինքն տալ այն բաները, որոնք այս տարիքին համապատասխան չի պետք չտված, հա։ Ինչ էլ տալիս ենք, այսինքն այդ նույն ցիտրուսները, նույն այսինքն շոկոլադները տալիս ենք քիչ քանակությամբ եւ պետք չի չարաշահել իրանց քանակը, այսինքն բանը։ Այսինքն կա մի մթերք, որից պետք է զերծ պահել պարզապես։ Ես ասեցի արդեն, եթե ալերգիա ունի, բնականա զերծ ենք պահում, որովհետև նույն մեղրի մասին ես խոսեցի, ասեցի միջև 3 տարեկան արգելվում, բնականա ցանկացած այդ ապխտած, համեմված եւ տարբեր տակի տեսակի այդ ֆաստֆուդերը բնականաբար դրանք առհասարակ ֆաստֆուդից պետք է երևի հեռու մնա։ Միանշանակ դրանք պետք է, դրանց պետք է, չնայած դրանք համով են, ասենք երեխաներին գայթակղում են, բայց հնարավորին չա պետք է դրանցից հեռու մնալ, որտեղ իրանք առաջացում են, ճարպակալում են առաջացնում, տարբեր տեսակի մարսողական համակարգի հիվանդություններ են առաջանում եւ ամեն ձեւի պետք է խուսափել դրանցից եւ տալ տնական նորմալ սնունդ։ Պարզ է, մեզ մոտ երեխաների շրջանում մարսողական համակարգի օրգանների ինչ հիվանդություններ են առավել տարածված։ Ու առավել տարածված են գաստրոդուոդենիտները, հա, մեծ մասամբ, այսինքն ստամոքսի եւ 12 մատնի աղու հիվանդությունները։ Ու չի ասի, որ էրոզիվ գաստրիտները ավելի քիչ են, խոցային հիվանդությունը եւս ավելի քիչ են, ավելի մեծ տարիքում ալնում, հիմնական սովորական գաստրոդուոդենիտներ են տարածված։ Եվ ասեմ, որ բավականին շատ է։ Եվ հիմնականում ինքը հանդիպում է այսպես 6-7 տարեկանից մինչև 10-12 տարեկան եւ մեծահասակ երեխաների մոտ, ասենք 16-17 տարեկան, դրանց մոտ ավելի շատ էրոզաններն են գերակշռում, քան թե մակերեսային գաստրոդուոդենիտները։ Բարթացած տարբերակները իհարկե այսօր շատ են մեզ մոտ։ Բավականին շատ են, որովհետեւ դիմում են ծնողները, ասենք շատ ծնողներ կան, որոնք այդ նշանները ի հայտ գալուց մոտ մի տարի, երկու տարի հետո են դիմում։ Նու արդեն դե բավականին լուրջ խնդիրներ ալնում գաստրոսկոպիա անելուց հետո տեսնում։ Երբ դիմեն։ Ինչ նշանակ, եթե կան, եթե կան նշաններ, այսինքն գաստրիտի նշանները, որոնք են, դա ցավային համախտանիշն է եւ դիսպեպսիկ համախտանիշներ, ոչ սրտխառնոց, այրոցներ, այսինքն ախորժակի անկում, հոտ բերանից եւ այլն, եւ այլն։ Եթե կան այդ նշաններ, բնականաբար պետք է շուտ դիմել եւ պետք է չվախենալ այդ հետազոտումներից, առավել ևս գաստրոսկոպիայից, որտեղ կան նույն երեխաներ, չասեմ, հա, երևի ավելի 12 տարեկանից սկսած, որոնք պատանիները, հա, որոնք վախենում են այդ պրոցեդուրայից եւ դրա պատճառով չեն դիմում։ Ինչքան շուտ դիմեն, այնքան շուտ բուժումը կսկսենք եւ, այսպես ասած, կկանխենք բարդությունները։ Բժիշկ, նշեցիք, որ ժառանգականության ֆակտորը ևս այստեղ գործում է։ Այ որքանով է տոկոսային հարաբերությամբ ավելի բարձր ճիշտը, ոչ ճիշտ սննդակարգից առաջացած գաստրիտները եւ ժառանգական թեքումով։ Ես ասեմ, դեպքում կոնկրետ ես չեմ կարող ասեմ տոկոսային հարաբերությունը, հա։ Այստեղ ես ասած նորից կրկնվում, որ հիմնական պատճառը դա հելիկոբակտերի առկայությունն է, որը բավականին տարածված է։ Բավականին տարածված է, մոտավորապես 50%-ը աշխարի բոլոր, այսինքն մարդկանց մոտ մոտավորապես 50%-ը վարակված են հելիկոբակտերով։ Զարգացող երկրներում, այսինքն ասիական եւ աֆրիկական երկրներում մոտավորապես 80-ից 90%-ը տարածվածությունը հելիկոբակտերով։ Նու զարգացած պետություններում, ամեն ԱՄՆ-ի միացյալ նահանգներում մոտավորապես 25-ից 30%-ը տարածվածությունը։ Ոնդ որ մի բան էլ ասեմ, որ ինքը ընտանիքում շրջելու հատկություն ունի, այսինքն եթե ծնողների մեկը կամ երեխան վարակված է, ինքը ֆեկալ օրալ կամ օրալ օրալ ճանապարհով շատ շուտ փոխանցում է ճճվակրության նման։ Հա, ամբողջ ընտանիքով ինքը շրջելու հատկությունն է։ Պարզ է։ Եվս մեկ հարց ունենք, որ սննդատեսակներից կարող է փորկապություն առաջանալ երեխաների մոտ։ Նա փորկապությունն էլ է բավական նարդիական թեմա մեր մոտ, բոլոր տարիքների երեխաների մոտ։
Ну, ինձ sense ասեմ, ինքը միջև 1 տարեկան երեխաների մոտ, այսինքն այլ ախտածակում ունի, մի տարեկանից բարձր երեխաների հիմնական ֆունկցիոնալ բնույթի ալնու փորկապությունը 95-95% հավանականությամբ ինքը ֆունկցիոնալ բնույթի է։ Ու որը ճիշտ սննդակարգի եւ ճիշտ ռեժիմի ժամանակ, այսինքն ինքն իրան անցնում է, հիմնական դա է կարևոր։ Ու սննդամթերքները դա եւս նորից կրկնեմ, դա կակաոյի յուրասարքած ամեն ինչն է, որը առաջացնում է փորկապություն, դա թարմ հացերն է, հացաբուլկերն է, մեծ քանակությամբ մակարոններին, վերմիշել, որոնք առաջացնում է եւ այսպես ասած ժիրնի, հա, յուղոտ բուլյոնը, յուղային բուլյոններն են, որոնք առաջացնում են փորկապություն։ Շատ լավ, բժիշկ, ցավոք մեր ժամանակը սպառվում է, չեն կարող այլևս շարունակել, բայց հուսամ էլի առիթ կունենանք հանդիպելու եւ մեր հերոստատիտողների հարցերին պատասխանելու համար։ Շնորհակալ եմ։ Ձեր շնորհակալություն։ Սիրելի մայրիկներ, կարծում եմ համոզվեցիք, որ երեխաների սննդի հանդեպ առավել քան ուշադիր պետք է լինել, հատկապես մեր ժամանակներում, երբ ամեն ինչի բնական ծագումը կասկածելի է։ Մեր եթերաժամը սպառվեց, կհանդիպենք հաջորդ երեքշաբթի։ Ցտեսություն։